Նոր ֆիլմ, նոր մոտեցում, չբացահայտված հազար ու մի անկյուն, Երևույթ. Այստեղ կարող եք տեսնել արջի և քոթոթի խաղը, արծվի ճախրանքը, կաքավի նազանքը, ավանդազրույցներ և իրական պատմություններ, բուժիչ և կերար ջրավազաններ ու աղբյուրներ, քարերի երկրի չբացահայտված անկյուններում եղեք բժիշկ բնության և հայրենի հողին սիրահար Սուրեն Վարդանյանի հետ. Միասին բացահայտեք ու եղեք այն վայրերում, որոնց մասին լսել, բայց չեք տեսել. Քարերի երկրի չբացահայտված անկյունները ճանաչողական ֆիլմ է հենց ձեզ համար. Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ձեր ուշադրության ենք ներկայացնում մի տեսաֆիլմ, որը նվիրված է Սիսիանին. Ես մասնագիտությամբ բժիշկ եմ, ծնվել եմ, ապրել, մեծացել Սիսիանում. Սիսիանը իմ հայրենիքն է, ես շատ եմ սիրում իմ հայրենիքը. Ամբողջ կյանքս ապրելով Սիսիանում, շփվելով բնության մարդկանց հետ, ես զգացել եմ իմ գործնեության ընթացքում, որ Սիսիանը իդեալական բնաշխարհ է մարդու ապրելու և ստեղծագործելու համար. Այս ֆիլմի միջոցով մենք փորձել ենք ձեր ուշադրությանը ներկայացնել մեր ապու պապերից, ծնողներից, սիսիանցիներից, ինչպես բանահյության մեզ ասած լեգենդների, պատմական դեպքերի, իրական դրվագների, տեսարժան վայրերի մասին տեղեկություններ։ Մեր նպատակն է այս տեղեկությունները ոչ միայն ներկայացնել ձեզ, այլև այդ ինֆորմացիան փոխանցել մեր հետագա սերունդներին, քանի որ ամեն նկարահանումը, ամեն մի վայրը տևել է 1 օր, ուստի հարմար են գտնում ներկայացնել այն օրերով և այսպես օր առաջի։ Քանի որ ես նշեցի, որ ես բնիկ Սիսիանցի եմ, իմ ծնողները ապապերս բնիկ Սիսիանցի են, Սիսիանում պապեկան ընդունված է, որ ոչ միայն ազգանով, բայց հիմնականում մարդկանց ճանաչել են պապով, հորով, տղայով, էլի։ Ես ծնվել եմ այս տանը, ու ասենք տունը կառուցել է Կարանի Սուրենը, Կարան եղել է իր պապան, Սուրենը իմ պապին է եղել, որը կառուցել է տունը։ Ես ծնվել եմ այս տանը, ու քանի որ տունը կառուցել է, պապս նաև կառուցել է այս աղբյուրը, որից այս ամբողջ թաղը բնիկ Սիսիանցիները ծնվել են, ու պապս կառուցել է 39 թվականի ֆինական պատերազմում զոհված համագյուղացիների հիշատակը հավերժացնելու համար։ Մենք հիմա այդ աղբյուրի ջուրը խմենք, հետո կայացել ենք իմ պապայի կառուցած տունը, իմ պապային այլ ասել են Կարանի Սուրենի ռազմիկ, էլի այդ ձևով, էլի այդ տանը ես եմ ապրել, հետո էլ ես եմ տուն կառուցել, վերջում էլ տուն եմ։
հարգելի հերոստատիկ դիտողներ, մենք գտնվում ենք Սիսիանա մուտքում, Սիսիան քաղաքի մեջ համարյա, Մարուղու ձախ լանջում գտնվում է Եռախոշ քարանձավը, սա քարանձավներից ամենամեծն է, իհարկե Սիսիանում կան և շատ աղբյուրներ, և շատ քարանձավներ, բայց ինչն է մեր ուշադրությունը գրավել, որ համարյա միակն է, որտեղ նաև հենց քարանձավի մեջից դուրս է գալի խմելու ջուրը, մեծ քանակությամբ կենարար խմելու ջուրը, եթե մենք նայենք հնաբնակ մարդկանց տեսակետից, հնարավոր է, որ այստեղ շատ հին ժամանակներում մարդիկ նույնիսկ ապրել են, որտեղ քարանձավը կա, այսինքն պաշտպանության վայրը կա, հեղուկը կա, ջուրը կա, կենարար, հնարավոր է, որ այստեղ ապրել են, ու ցանկալի է, որ եթե հնարավորություն ունեք, ցանկություն ունեք, դուք էլ այցելեք այդ պահը զգաք էլի ձեր վրա։ Ըստ տարեցների մոնղոլ թաթարների արշավանքների ժամանակ տեղի ժողովուրդը Լենգ Թեմուրի կոտորածից փրկվելու համար պատասպարվում է հենց այս եկեղեցում։ Սկզբում մոնղոլ խանը հրամայում է եզներ լցել և շղթայելով եկեղեցին փորձել այն կործանել, սակայն արդյունքի չհասնելով հրամայում է այն այրել։ Մարդիկ, որոնք գտնվում են եկեղեցի ներսում, անցք բացելով դեպի ներքև, իջել են եկեղեցու տակը գտնվող քարանձավ, որտեղ առկա էր ջրի մեծ պաշար, դրանով իսկ երկրորդ անգամ փրկվել են։ Այրելուց հետո եկեղեցի պատերն ամբողջությամբ սևացել են, ինչի համար էլ ժողովուրդն այն անվանել է Սև եկեղեցի կամ Ղարաքիլիսա։ Մեր նկարահանվող ֆիլմաշարի ընթացքում մենք կփորձենք ներկայացնել այն բնապատկերները, այն պատմական վարերը, որոնք Սիսիանի մասին տարբեր ֆիլմեր են նկարել, բայց այդ ֆիլմերում իրանք իրանց արձականք, իրանց տեղը չունեն։ Եվ մեր մեկնաբանությունները, որոնք մեր իմ կարծիքով ավելի կլրացնեն Սիսիանի և պատմության մասին կարծիքը, և Սյունիքի, և Հայաստանի մասին։ Կոնկրետ հիմա մենք գտնում ենք Սիսիանի Սուրբ Հովհաննես եկեղեցու հարևանությամբ այս տարածքը հին սիսավանցիների մոտ հայտնի է որպես ծակքար։ Ես հիշում եմ, երբ որ փոքր երեխա ենք, հիվանդանում ենք, տատիկս մեր թևից բռնած բերում էր այս քարի մոտ, ու ասենք, կասեմ, ռիտուալը ոնց էր կատարում, այս քարի մոտ անցկացնելուց հետո համոզվում էր, որ մենք առողջացանք։ Տարիներ հետո ես հասկացա, որ հեթանոսական շրջանում, երբ որ հիվանդանոց չի եղել, երբ որ բժշկությունը զարգացած չեղե, իրոք մարդիկ այցելել են այս տարածքը։ Այս տարածքը երևի ունի այս բիոէներգետիկ դաշտ, իր շրջապատերն են դասավորված, որ իրոք այս քարի մեջ, որ մարդիկ անցնում են, բուժում են ստացել։ Ռիտուալը ոնց է։ Քարի հյուսիսային կողմից միջև ծակի մեջ մտնելը, փարում ես քարի ձախ կողմին, ասում ես վերցրու իմ հիվանդությունները քեզ, այ քար, տար իմ հիվանդությունները, իմ պրոբլեմները, ինձ դուր առողջություն, ինձ դուր հույս հավատ։ Այսպես գրկում ես քարը, այդ քո բացական էներգիան հաղորդում ես քարի ձախ կողմին։ Սկզբից որ նայում ենք քարին, թվում է, որ ինքը շատ փոքր է և մենք չենք կարող անցնել, բայց քարը ոնց որ անցնելու պայն ընդարձակում է, ու դու իմ կարծիքով, որ ես մասնագիտության բժիշկ եմ, նման այն բանի, ոնց որ մարդ ծնվում է իր մոր արքանդից, ոնց որ դուս ես գալի, ոնց որ դու վերածնվում ես իրոք։ Դա ես չեմ մտածել, դա մեր նախիններն են մտածել, ես ուղղակի մեկնաբանում եմ, գուցե տես չի, բայց փաստորեն դու անցնում ես
համարյա կոնքանման մի տեղով գործողությունը կատարում է ժամացույցի սլաքի ուղությամբ կամ արևը դուրս գալու ուղությամբ այս շարժումով քարի հակառակ կողմին բռնում ես, ասում ես այ քարը ինձ առողջություն տուր, պահպանի ինձ, իմ ընտանիքը, հայ աստվածային քար, ու դա 7 անգամ կրկնվում է, ու ասենք ստե որ այս ապակիները բանը որ թափած են, նշանակում է որ հիմա էլ են գալիս, որտեվ այդ ռիտուալի մեջ կա նաև ջուր են բերում, ապակին են ջարդում, տեղաբնակների մոտ կարծիք կա, որ եթե ծակ քարը, այս աստվածային քարը մենք համարում ենք մայր, շրջապատում տեղակայված քարերը արական սեռի ներկայացուցիչներ են, իրանց որդիները, այսինքն պահպանում են այս քարը, քարերը որ պատահական չի շրջապատում շարված, պահպանում են իրանց մորը, որպես սկզբի, որպես կյանքի սկզբի, որպես աշխարհի սկզբի, ինչ որ մի բանի սկիզբնա, որին պաշտպանում են։ Ժողովուրդը շատ երկպագել է ու մեծարել, խոսում այն փաստը, որ շրջապատում այս քարերը, որ դրված են, ամրոցատիպ ես տպավորություն ա ստեղծում, սա դրվելա որպեսի մի անգամ էլ նշվի այս քարի մեծությունը, իմ կարծիքով այս քարերը բերված են, բացի դրանից մեր համար օրինակ հանելու կամնում են փաստը կամ գուցե օրինաչափությունը, որ այս ձորը որ կա, այս ձորը իշխանաձորը, իշխանաձորի վերևում գտնում ա զորած քարերը, նույն ձորի աջ թևում, նույն ձորի վերևում աջ թևում գտնվում ա ուխտասարը, նույն ձորում ուխտասարը, եւ նույն ձորում փաստորեն կառուցվելա մեր եկեղեցին, փաստորեն մի ձորի պատմության վրա տեղադրված են նման պատմական տեղեր։ Այժմ մենք գտնվում ենք Սիան քաղաքի հյուսային թաղամասերից մեկում, որը նախկիններում կոչվել է Օխնախճիկ, հայերեն 7 աղջիկ։ Ըստ տեղաբնակների բանահյուսության, հին ժամանակներում, երբ որ թշնամիները հարձակվել են տեղաբնակների վրա, որպեսզի ջայլ աղջիկներին տիրանան, աղջիկները հավաքվել են ժառի վերևում և աղոթել են Աստուն, վերածվել են մողեսների և թաքնվել են այս ջարերի ծերպերի մեջ, մեծերի պատմելով սովորություն աղել, մինչև ամուսնանալը, մինչև եկեղեցի գնալը, նորապսակ զույգերը անցել են այս տեղամասով և պատմել են այդ իրողության մասի, որ ինչպիսի վեհ, ինչպիսի ազդիմ են եղել հայ աղջիկները պատմության ընթացքում, օրինակ են բերել այս պատմությունը։ Ինչպես հայտնի է, մարդկության պատմության մեջ շատ բաներ կան, որ ասենք շինարարություններ, շատ արվեստի գործեր մարդիկ վերցրել են բնությունից։ Մեր կարծիքով և շատ սիսիանցիների կարծիքով դիմացի ժառի բլրի վրա երևացող ժառերի արտացոլումը հեռվից շատ նման է մեր Սիսիանի 7-րդ դարի Սուրբ Հովհաննես եկեղեցու պրոֆիլային կտրվածքին։ Գուցե նաև ժամանակին, որ եկեղեցին կառուցել են, գուցե նաև որպես հիմք վերցրել են այս կտրվածքը, գուցե նաև, որ նման են փաստորեն սա ավելի մեծ պատմություն ունի հին, քան մեր եկեղեցին, բայց ինքը արտաքին իր տվյալներով շատ բանով հիշացնում է մեր եկեղեցին, կարելի ասել աստվածային մի նվեր է մեր ժողովրդին, մեր բնությանը, մեր շունյաց աշխարհին։
մենք գտնում ենք զորասքարեր պատմական վայրում, որը ամբողջ աշխարհում ընդունում է որպես հին ցիվիլիզացիաների աստղադիտարան։ Նայելով բազմաթիվ նյութեր, կան կարծիքներ, որ այս քարերը հենց բնական տեղում եղել են, ուղղակի հողը կոռոզիայի ենթարկվել, ու այս քարերը մնացել են կանգնում։ Բայց մեր կարծիքով, օրինակ այս քարը, որպեսզի տեղում մնա, քարերով ամրացրել են։ Այսինքն նշանակում է, այս քարերը իրանք բերել են ուրիշ տեղից, որպեսզի այս քարերը կանգուն լինեն։ Ու ասեն քարերը դիտնել պատահական չի դրած, պատահական ձևով չի դրած։ Իսկ ըստ տարբեր գիտական աշխատությունների, դրանք ուղղված են դեպի երկրային տարբեր մոլորակներ, տարբեր աստերոիդների վրա։ Զորասքարեր աստղադիտարանում, բացի զորասքարերից գտնվում է նաև նախնադարյա մարդու բնակատեղի։ Մեր կարծիքով այս քարե շինությունը եղել այս մարդկանց բնակատեղին, եթե ստե մարդկություն ա եղել, ուրեմն ժամանակ եղել ա եւ անտառ ա եղել եւ կենթանական աշխարհ ա եղել, բայց մարդիկ բնակվել են, ինչի՞ չեն իրանց կացարանները փայտից պատրաստել։ Ընդ վերսիակա, եթե փայտից են պատրաստել, կարող ա կայծակներ ա շատ եղել, կայծակներ ա եղել, բան վառվել են այդ տները։ Բայց այդ դեպքում, եթե կայծակ ա եղել, ինչի են օրինակ այս քարե միջանցքը շատ երկար արել։ Տեսություն կա, որ դինոզավրեր են եղել, դինոզավրերը վերացել են, նոր հետո մարդկությունն առաջացել։ Բայց իմ կարծիքով, միջանցքը, որ այսքան երկար արած, իմ կարծիքով, ստեղ եղել են կենթանիներ, որոնք եթե անմիջապես տունը սկսեր, ինքը կմտեր, ձեռով կբռներ այդ մարդկանց։ Դրա համար իրանք երկար միջանցք են արել, որպեսզի իրանք ներքում պարվեն քարերի մեջ, այդ կենթանի չկարա իրանց քանդի ու բռնի։ Դրա համար է միջանցքը երկար արած։ Բացի դրանից, այս կացարան իմ կարծիքով ավելի ուշ պատմություն ունի, քան զորաս քարերը, որովհետև կացարանի տանիքը, որ պատրաստել են, մենք հիմա կտենանք, որ տանիքի վրա օգտագործել են նաև զորաս քարերից, որպեսզի հեռու չգնան զորաս քարերից, որի վրա անցկեր կան, իրանք բռնել են ու ծածկել այս բանը, կացարանը։ Դա խոսում է այն մասին, որ ավելի ուշ են կառուցել։ Այսինքն նշանակում է, ասեմ մի բան, այս կացարանը կառուցել են այն ժամանակ, երբ որ եղել են դինոզավրեր են եղել, որպեսզի չբռնեն։ Մեկ, երկրորդը նշանակում է, եթե այդ քարերը դրել են, նշանակում է այդ ցիվիլիզացիան, այդ քարերը, որ եղել են այս աստղադիտարանի մարդիկ, այդ ցիվիլիզացիան ավելի հին ա եղել, որ կառացել են այդ քարերից դնեն իր վրա։ Այսինքն դա շատ հին պատմություն է։ Մենք գտնում ենք զորաս քարերում մի ավելի ուրիշ կացարանի մոտ, որը ավելի շատ է պահպանվել։ Վերևում այդքան պարծեր, ինչքան այստեղ, ծածկը կառուցելու համար օգտագործել են մեծ ժառես սալեր, այս սալերը, որոնց հիմքը գտնում է հողի տակ։ Իսկ վերևում էլ փաստորեն են նորից շարել են այս սալերից, որպեսզի դառնա ծածկ, էլի։ Նայելով այս արվածին, իմ կարծիքով գալիս եմ այն եզրակացության, որ երբ որ կես կացարանը կառուցվել է, մարդկանց ձեռքին
չեղի համապատասխան գործիքներ, միջոցներ, որպեսզի իրանք այս ահավոր այս մեծ ծանրության քարերը տեղավորեն։ Եթե գործիքներ այս քարերը կմշակեն, ավելի նորմալ կդնեն, նշանակում է չի եղի։ Բայց եթե մենք հիմա այս սալերին նայելով, այս քարերին, ժառերին նայելով, եթե մեր այսօրվա պայմաններում մենք օրինակ ենթադրենք այս ժառը, այս ժառը հնարավոր լինի ամեն բռնել, ասենք իմ քաշի ինչքան մարդ բռնենք, մենք չենք կարող այս սալը բերենք, տեղափոխենք, սենց դնենք, էլի։ Նշանակում է, թե բնակվող մարդիկ եղել են ֆիզիկապես շատ առողջ, իրանց անատոմիական տվյալներով շատ ավելի մեծ, քան մենք ենք եղել, եւ տենց տեսություն կա իհարկե, որ տարեր առաջ ապրել են տիտաններ, եւ այդ ժամանակ մարդիկ օգտվել են ջրից, ու իմ կարծիքով ասենք իրանց խմելու ջուրը գտնվում է ներքևում մեզ սալի տակ գտնվող աղբյուրում, այսինքն եթե մենք այսօրվա պայմաններում չհոգնենք, իջնենք այդ ջրից խմենք, այդ մարդիկ, որ այտենց առողջ են եղել, երկար են ֆիզիկապես ակտիվ, օգտվել են այդ ջրից, գուցե մեր ջուրը մեզ էլ առողջություն բերի։ Այն աղբյուրը, որից իրենց ծարավն են հագեցրել մեր կարծիքով վերևում բնակվող այդ նախամարդերը, մենք հիմա կմտնենք, այսինքն այն մարդիկ, ովքեր ունեցել են ֆիզիկապես հզոր ուժեղ են եղել, որ այդ քարերը տեղաշարժել են, եւ այդ ֆակտորներից մեկն էլ են աղել, որ իրանք խմել են այս աղբյուրի ջուրը, մենք էլ կփորձենք այս ջուրը խմել, ճիշտ է, մենք չենք լինի, բայց գուցե դրանից մեր առողջությունը շատ կշահի։ Հիմա մենք մտնենք կաշակելու այդ ջուրը։ Ձորի ճանապարհին մենք կանգ առանք Սիսիանի քարակուտի մոտ, որը սիսիանցիներին հայտնի է շատ վաղուց։ Ինչն է այդ հայտնության նպատակը, որ այս տարածքում աղբյուրներ խմելու ջրեր ընդհանրապես կարելի ասել չկա, նո ասենք ժողովուրդն էլ երկար հին ժամանակներում կատարել այստեղ գյուղացական աշխատանքներ, վարության 20-ամյա, եւ ուրեմն իրանք մտածել են, որ ձմռանը, երբ որ ձնհարքից հետո առաջանում են ջրեր ու սառում են, հնարավոր է, որ սառույցը
պահպանվի քարերի մեջ։ Ու ասենք իրանց խելքով այդ քարերը բացել են ջրհորերի նման ու պարզվելա, որ իրոք ընդեկա սառույցի պաշարներ ու ամռանը իրանք օգտվել են որպես խմելու ջուր։ Քարակուտը ոչ միայն քարակուտ է, այլ ծառայելա ժողովրդի համար որպես իր ջրի պահանջը հաղագեցնելու համար։ Մենք գտնում ենք փուչքարի կամ այլի ասել նաև կամարքարի հարևանությամբ, արտաքինից թվում է, որ ինքը ամբողջական քար ա եղել, մեջը դատարկություն ա եղել, բայց որ մենք նայում ենք այս քարերի պահով, քարեր են ու ոնց որ քարերով ամրացրած ա այս քարերը, նա որ մուտքի կողմնա քար չկա, բայց այս կողմ թափած քարեր են, հավանաբար այս պատը որ եղել ա փլվել ա թափելա կողքում, երևի մի մասն եղել այս քարերի, մնացածն էլ մարդիկ մեր նախկինները, որ ամառանը նորից ամառանը կամ ձմեռը այն ժամանակ ասենք այստեղ շինություն կառուցելը պրոբլեմա եղել կամ վրան բերելը, նույն երևի քարից իրանք մի մասն եղել ա, մի մասն էլ քարերով հարմարացել են որպես բան ու պատսպարվել են ասենք անձրևից, արևից, նույնստեղ երևի հանգստացել են։ Տպավորությունն էսա, որ եթե այս դաշտը ցանել այդ մարդը, այս եղել ա, ինքը անպայման այս շոկին կգար, ըստ է կհանգստանար, կամ իրա ուտելիքը կդներ այս հոտեղում։ Գտնվում ենք ուրեմն Տիգրանաձորում, Տիգրանաձորը պատահական մենք ենք հայտնաբերել, սունկ հավաքելիս, ստելա սունկ առնում, այս ձորը մոտ 7-8 կիլոմետր, նույնիսկ կարող 10 կիլոմետրի սահմաներում, ուրեմն ժառերի վրա կան բազմաթիվ ժառապատկերներ, բազմաթիվ, հիսուսից ասկրում, սա համարյա վերջնա, ուրեմն մենք մի շարք անգամներ լինելով այստեղ եկել ենք ուրեմն այն եզրակացության, որ այս նկարը որ կա, այս նկարը, սա կենթանու նկար չի, ավելի շատ այլ մոլորակային ծագում ունեցող ինչ որ երևի գիտակից արարածի նկարը, իր աչքերը, գլուխը, վիզը, ոտքերը, նույնիսկ ասենք բանը
Այնստեղ ա նկարած, որը էլի իր տեսքով նման ա մարդու դեմքի էլի։ Հնարավոր ա, որ այս բոլոր նկարները արել ա ինքն արե, որպես ինֆորմացիա ի աղբյուր։ Ուրեմն բազմաթիվ որսի տեսարաններ են, բազմաթիվ կենթանիներ են, այծեր են, հիմնականում վագրատիպ կենթանիներ են։ Ու այդ բանով էլ այդ ձորի անունը մենք դրել ենք Տիգրանա ձոր, որը նորից եմ ասում, Տուրինի բնակավարում նորություն ա, այն առումը, որ առաջ անգամ մենք ենք հայտնաբերել և շատ քչերն են ստեղ այցելում։ Ցանկալի կլինի, որ ստեղ այցելեն և զբոսաշրջիկներ, և մասնագետներ, որոնք այդ ժառապատկերների և մարդկության ծագման հարցերով են զբաղվում, որոնք ավելի մասնագետ են, հնարավոր է իրանք ավելի ուրիշ կարծիքներ ասեն, ուրիշ դատողություններ ունենան, վագրատիպ կենթանիներ են։ Ունակ վերևում հեսա մենք որ բարձանանք, այս նկարը նկարի, սա փաստորեն դինոզավրի նկարա, պոչով, ոտով, տեսքով, ինքը դինոզավրի նկարա, հազվագիտ, որ հիմա հայտնի չի, եղջյուրներ ունի, բայց երկու ոտք ունի, պոչ ունի։ Որ ես որ շոշափում եմ, ահա որ ինքը ողոր կա, և բացի դրանից զարմանալի է, որ այդ հղկված մակերեսների վրա մամուրը համարյա չի աճում, ու ասենք ժայռապատկերները, որ արված են, ու լրիվ արված են տենց ողոր մակերեսների վրա, իմ կարծիքով ոչ թե ողոր կա, այլ ողորկացրել են, ինչ-որ բանով մշակել են, որ ինքը կորոզիայի չի ենթարկվի, ինչ-որ մի այնպես մի անհայտ մեթոդով, եթե մենք մտածենք, որ այս ազնավորություն արե։ Ու ասենք, եթե ճակերտով որ ասենք, երևի այս մարդը հանգստանալու համար իրան բազմոց ա ստեղծի, ավելի շատ այս նմանա թագավորական բազմոցի, որ ասենք բազմոց արե, ինքը սենց իր համար սենց նստել ա ու իրան նկարին նայել ա, հիացել ա իր ստեղծագործությունով, որտեվ ասենք Սիսիանի տարածքում բազմաթիվ ժառապատկերներ կան, բայց սենց մեծ գլխով, երկու աչքով, այս բանով այդ ձևի ժառապատկեր միակն ա, ու սրանից ներքև այս ժառապատկերներ չկան, ընդհանրապես ժառապատկեր չկա, ինչ կա վերևում ա, սա ոնց որ վերջակետն ա, էլի վերջն ա, ոնց որ բանով սա էլ երևի աշխատել ա, հոգնել ա, ստեղծել ա, նստել մտածել ինչ արի։ Բացի դրանից ուզում եմ ասեմ, որ ստեղ կան անցքեր կան, որը էլի նույն ողորկությունով ու հնարավոր չի էլի, որ ստեղ փոսերը, ասենք ես անցքերը, հնարավոր չի, որ էլի ողորկ, եթե մտածենք երկու վերսիա, մեկը ջուրն ա, կամ մյուսը ենթադրենք ինչ-որ շաղափանման գործիքով արած ա, եթե շաղափանման գործիքով արած, ըստ էլ կարելի ա մի ուրիշ բան մտածել, որտև Տիգրանա ձորի շարունակությունը, որ սենց ներքև ենք իջնում, այս ձորի վրա հենց գտնում ա զորասքարեր աստղադիտարանը, որը հայտնի ա իր վրա գտնվող շատ անցքերով, ու այդ անցքերը համարյա նմանատիպ հարթությունով, նմանատիպ հղկությունն ունեն, ուզում եմ ասեմ պատահականություն կարող չլինի այս անցքերի ստեղ հայտնվել, ընդ հայտնվել նշանակում ա նույն մարդկան ձեռի գործն ա, եթե ստել կան դել կա, ուրեմն ինչ-որ այդ նույն ժամանակաշրջանի արդյունք են։ Որից ես էլ միքն եմ ուզում ասեմ, որ ավելի պրոֆեսիոնալ մարդիկ կան, որոնք իրոք պատմության աշխարհի ծագման հետ կամ հնագիտության հետ կապված են, գուցե իրանք որ համեմատ են ենթադրենք, ես անցքերը զորասքարերի անցքերը գուցե ինչ-որ կապ ճարեն, կամ մի հատ այնպես մի գաղափար ծնվի, որը կարող է մարդկության ապագայի համար խիստ կարևոր լուրջ հետևանքներ տալ։
Մենք գտնվում ենք մեր տաքսի ճանապարհին մոտ գտնվող պատմական աղիտու գյուղում։ Այս պատմական կոթողը շատ մարդիկ անվանում են աղիտուի մահարձան։ Մեր կարծիքով ինքը ոչ միայն մեր կարծիքով, այլ հիմնականում ինքը անվանում է ուրեմն հաղթակամար, ինչ ենք հետևից նկարում, որտեւ աղուտին լինելով սյունած իշխանների հիմնական հենակետերից մեկը, այստեղ եղել է Սյունիքի հեծելազորը, Այրուձին եղել, ուրեմն մարտից առաջ բանակը հավաքվել է ու հրամանատարները հետևից բարձրացել են հաղթակամարում ու մարտական կոչերով, հայրենասիրական կոչերով դիմել են զորքին։ Ուրեմն հաղթակամարը, որը հունա հռոմեական ոճի է, կառուցվել է 7-րդ դարում ու համարյա լրի պահպանված իրապատմական լրի վազիքներով։ Աղիտու երեք քարայրն է, հայ-գերմանական համատեղ արշավախումը այստեղ ուսումնասիրությունները կատարում 2009 թվականից սկսած։ Բազմաշերտ հուշարձանը որպես դամբարան ծառայել է երկաթե դարյա ժամանակաշրջանում, իսկ 25-ից 30 000 տարի առաջ ապրած 500 դարյա մարդու համար քարայրը եղել է սեզոնային որսորդական բնակատեղի։ Հնագետները վստահ են, այստեղ ապրել են անատոմիապես ժամանակակից մարդիկ իրենց մշակութային դրսևորումներով, զբաղվել են որսորդությամբ, ձկնորսությամբ, գտնված ասեղը վկայում է, որ նաև հագուստ են կարել։ Արևամուտի պահին ժամը տես 18-ից 19-ի սահմաններում այս երևույթը, այս պահը պատահական իմ տղան նկատել, այսինքն այդ պահին այս պատուհանով, այս մասնաշենքի պատուհանով, փոքր մասնաշենքի երևում է արևը, եւ այդ պահին, եւ որ շրջում ես հաջորդ պատուհանում երևում է եկեղեցու խաչը, այսինքն այս հետևություն, որ եկեղեցիները ոչ միայն պատահական տեղում չեն տեղադրվել, այլև իրենց պատուհաններն էլ պատահական չի արած։ Մարդիկ իրենց են արել, ոնց որ փաստորեն արևի հույսը, լույսը մտնում է եկեղեցի ու միաժամանակ այդ լույսը ոնց որ ասած անդրադառնում է դեպի խաչը։ Մեր կարծիքով այդ պատահական չի։ Որոտնավանքում ենք գտնում, 10-րդ դարի որոտնավանքում, ուղղակի հակասությունների, որ մենք փաստորեն մի հազարամյակ հետո անցած դարում այդ իրադարձությունները հայտնի որ եղել են, այդ պահով ասենք քրիստոնեական եկեղեցու վրա հրեական նշան է, և իմ կարծիքով գերմանական
ֆաշիստական ժելեզնի կրես որ կա, երկաթյա խաչ, նայ որ կա։ Հասնում մեր եկեղեցու վրա այս երկու բաները կա։ Որ եղելա 10-10-րդ դարում են նկարել, բայց հետագայում իրանց հակասում են գիտենք էլ ինչ եղավ վերջը։ Հետաքի ինչ որ համընկելա։ Մենք ուրեմն Սիսիանի շարժվեցինք դեպի հարավ արևելք։ Մենք գտնում ենք մի խաշմերուկում, որտեղ դեպի ձախ ճանապարհը տանում է Լծեն գյուղ։ Այս ճանապարհն էլ գնում է Դարպասի նորակառույց եկեղեցի, Լոր գյուղ, միջև Արծվաքար։ Սիսիանից միջև այս տվյալ վայրը 21 կիլոմետր
21 կիլոմետր է ճանապարհ։ Մենք հիմա մեքենայով կշարժվենք Լծեն գյուղ, Լծեն գյուղից ոտքով կշարժվենք դեպի Սպիտակաջուր։ Անտարամիջյան ճանապարհով, անտառով դեպի Սպիտակաջուր։ Լծեն գյուղից ոտքով շարժվեցինք դեպի անտառները։ Հիմա մենք գտնում ենք Տաթև գնացող եւ Սպիտակաջուր գնացող Խաչմերուկում։ Լծենից միջև այս Խաչմերուկը 2.5 կիլոմետր է։ Մենք ոտքով անցանք մի ժամ 20 րոպեում հանգստանալու, բնության նայելու։ Մենք հիմա ոտքով շարժվենք դեպի Սպիտակաջուր։ Ուրեմն, ինչպես ասեցի, Խաչմերուկից ոտքով անտառամիջյան ճանապարհներով շատ հետաքրքիր պանորամայով եւ ձորի եւ գետի եւ ժայռերի ես ուղղակի ինչ եմ ուզում ասել, որ այս ճանապարհը հիմնականում դեպի ներքև ենք իջնում, շատ հանգիստ է քայլելու համար, խորհուրդ կտայի այն մարդիկ, ովքեր առողջական պրոբլեմ ունեն կամ 50 տարեկանից բարձր տարիքը, իրանց համար շատ հաճելի կլինի առանց որևէ մեծ ծառաբերության հանգիստ կարող են իջնել։ Լծենից ոտքով հասանք Սպիտակաջուրը, որը նախկիններում կոչվել է Սպիտակաջուր, իսկ այդ Ազատի հետ կապված ողբերգական դեպքից հետո իր հարազատները վերանորոգել են եւ կառուցել են այս հոյակապ շինությունը, որտեղ մարդիկ հանգստանում են երկար ճանապարհից հետո։ Նու ընդհանուր ճանապարհը տևեց մոտ 6 կիլոմետր ոտքով քայլելով, 3.5-4 ժամ հանգստանալով, նստելով, հոյակապ տպավորություններով, բնության մասին պրոբլեմներից մեկը կարելի է նշել, որ հայտնվել ենք թթվածնային մի օվկիանոսի մեջ, որ Սիսիանում թթվածին սարերը ծառը քիչ է, այդ միանգամից էս թթվածնի պարունակությունը ինքան շատ է, որ ոնց որ թթվածնի շատից խեղտվեց այդ էս բա, որը իհարկե կատակով եմ ասում, մի ուրիշ օթա իր սառնությունով, իր հագեցվածությունով, այս բնության խշշոցով։ Քանի անգամ մենք հասցելել ենք ստե, այդ բացարձակ կարելի ասել մոծակները բացակայում են, բացարձակ, թե բնությունից է, թե ասենք որոտանի կիրճով, որ անթատ քամիներ են ելնում իրանց մոտ եւ գիշերը ստե ցուրտ անում, մոծակների բազմացման էս բանը խախտվում է, նրանց համար ջերմությունը պետ, որ մոծակների էս բազմացումը շարունակվի, բայց թե գիշերները ցուրտ անում, ահա որ քամիներ անում, գրահավորել իրանք չկան։
Լացեն գյուղի 1347 թվականին կառուցված անապատ մատուռն է։ Գիհու զարմանահրաշ ծառը տարեր շարունակ սերտաճել է մատուռին և իր բնով ու ճյուղերով կարծես սատարում է հոգևոր կառույցին։ Անապատ մատուռը, որ գյուղից քիչ է հեռու, տեղաբնակների և ոչ միայն նրանց համար եղել և մնում է առանձնահատուկ սրբավայր։ Դարպաս գյուղի նորակառույց Սուրբ Ստեփանոս եկեղեցին է, կառուցել են մոսկվայաբնակ արմատներով դարպասցի Արամ և Արմեն Ստեփանյան եղբայրները։ Լոր գյուղի մուտքն է, ձորերում ծվարած ու բարձր սարերով շրջապատված այս գյուղում է ծնվել աշխարհահռչակ բանաստեղծ Համոսահյանը, նրա ազգականն ու գրչակից ընկերն է եղել նաև նույն գյուղի ծնուց Սահմետի Գրիգորյանը, վերջինս մտերմիկ հարաբերությունների մեջ է եղել Պարուր Սևակի հետ։ Սահմետիկը սիրում էր հաճախ կրկնել Սևակի այս տողերը, որոնք ըստ Սահմետիկի պատկանում էին հանճարիչ տպագրված տողերի շարքին. «Գլուխիմ գլուխ, գլուխիմ անզոր, գլուխիմ զորեղ, գլուխիմ հողոտ, դու այս աշխարհում այնքան գինչ ունես, ինչքան քո ծանոթ Վարսավիրի մոտ»։ Thank you.
գործում ենք Արծվաքարի մոտ, որը գտնվում է Սիսիանի տարածաշրջանի Շենաթաղ գյուղում, իսկ այդ գյուղի ճանապարհը Մետաքսե ճանապարհի հարևանությամբ է։ Պարզա, որ այս քարը աստվածաստեղծել, քարի բարձրությունը մի քանի մեթոդներով չափվել են 196 մետրա։ Մեր իմացած տվյալներով հարավային Կովկասի ամենամեծ, ամենաբարձր քարն է։ Իհարկե, այս տարածաշրջանի այս տարածքի մասին բազմաթիվ և լեգենդներ կան, և իրական պատմություններ կան։ Ուշադրության արժանի է հետևյալ դրվագը, որը ժողովուրդն է պատմում, որ նախքան հեղափոխությունը մոտ 100 տարի առաջ այս ներքևի գյուղում Շենաթաղում բնակվել է մի մարդ, որի անունը եղել է Ցրթող։ Ցրթող ասել են, որ ինքը 7 տարի մոր կուրս կրծքով սնվել է և ֆիզիկապես շատ ինքը առողջ է եղել։ Ցրթողը ստե հանդիպում է մի անգամ թուրքի չոբանին, թուրքի հովին, ասում է, արի գրազ գանք, ես հիմա վերցնեմ ձեր հոտի ամենա երկու մեծ գառը և ես տարածքով, այս տարածքով բարձրանան վերև, շներիդ բաստուր, եթե շները բռնեն ինձ, ես քեզ երկու գառ կտամ, եթե չբռնեն, ես այդ գառ, եթե չբռնեն, գառները կմնա ինձ, ու բնականա, որ Ցրթողը հաղթում է, այդ երկու գառը մնում են հայրին։ Սա է եւս մի դրվագա, որ հայրը ոչ միայն խելքով, այլև նաև ֆիզիկապես առողջ են եղել, որովհետև այս սարերում մենակ ֆիզիկապես առողջ մարդ է կարող ապրի։ Թույն մարդիկ ապրում են, անապատում են ապրում անտառներում, ծովերի մոտ, իսկ սարում պետք է ապրի ուժեղ մարդ, և հոգեբանությամբ, և խելքով, և ֆիզիկական տվյալներով։ Գտնվում ենք այն ճանապարհին, որը տանում է Սյունյաց ջերմաղբյուր։ Սյունյաց ջերմաղբյուրը գտնվում է Սիսիանից մոտ 20 կիլոմետր հեռավորության վրա, մի ժամ ու կեսվա ճանապարհը, ու այս ճանապարհը միայն, ասենք, ամեն մեքենա չի գնում, բարձրությունը 2300 մետր է, ու ինչպես երևում է, ինքը գտնվում է Սիսիանի ամենաբարձր հարավի սարերի գրկում, որտեղ որոտանի վտակներն է սկսվում։
ասել ենք մեր նպատակին, մենք գտնում ենք Որոտանի ակունքներից մեկի հարևանությամբ գտնվող Սյունյաց ջերմախտյուրի մոտ։ Այս ակունքը ճիշտ ասած գարնան այս ամբողջ տարածքի ձյունը հալմար ու լցումագետը, ուստի ահավոր գետ է գնում, ժողովուրդը դրա համար այս գետին ասում է կատաղած գետ, գազազած գետ, որ Ջերմախբյուրը եւ ջուրնա հետ ազոտված եւ նրա արդյունքները եւ բուժական տեսակետից եւ առողջության տեսակետից ուրեմն ինքը կարեւոր նշանակություն ունի հենաշարժիչ ապարատի, ներվային հիվանդությունների, օսթեոխոնդրոզների, ողնաշարի, տղամարդ եւ կանանց ամպտուղության հարցերում։ Այս բարձունքում, այս սարերի վրա եւ ցեխը եւ ջուրը, որտեղ սկսվելա մարդկության հիմքն է սկսվել, փաստորեն մենք գտնում ենք, եթե մենք հավատանք դարվինիզմի տեսության, եղել են այս պայմանները՝ տաքություն, այս գազերը, այս ամեն ինչը, որտեղ ստեղծվելա կենթանական մտածկծիցի արկը, ոչ մտածող կենթանական աշխարհը, բակտերիաները, հետո նոր մտածող էակները։ Այսինքն մենք գտնում ենք այդ մի տեղ, որտեղ եթե մարդը գնումա պրոբլեմներով կարելի ասել վերածնվումա, կարելի նաև ասել վերածննդի աղբյուր, վերածննդի ճանապարհ, որովհետև բացի այդ ամեն ինչից մենք նաև այս բարձունի 2600 մետր բարձունից է նաև թեթև թթվածնային քաշկա, որի պատճառով նաև օրգանիզմի այն մազանոթները, որոնք չեն աշխատում, հիմա մեր մոտ կամաց-կամաց կաշխատեն եւ մեր կարևոր օրգանները, ասենք ուղեղն, սիրտն, կարևոր օրգանները կստանան մեծ քանակությամբ թթվածին եւ սնունդ։ Որից հետո երբ որ մենք իջնում ենք, մեզ թվում է, որ մենք ճահելացանք, առողջացանք, նորովի վերածնվանք, էլի մանավանդ ասենք ջրից, որ դուրս եկանք, ոնց որ մեր քրիստոնեության մեջ, որ ասենք մարդին տանում են մկրտելու ջրի, ջրով են անցկացնում, կամ եթե ասենք մարդը 9 ամիս գտնում է մոր արքանդում ջրի մեջ, փաստորեն մենք հիմա բնական կմտնենք այս ջուրը, որտեղ իհարկե այդ պայմանները չեն, բայց շատ նման է։
մենք գտնվում ենք Սիսիան գորիս մայրուղու հարևանությամբ գտնվող այս շատ հին ժամանակներից հայտնի ծիսակատարությունների վայրում, որը կոչվում է Պորտակար։ Այս քարը փաստորեն Պորտը գիտենք, հայերեն Պորտը ներարգանդային կյանքում Պորտալարով այդ նորածին արյուն է ստանում, ծնվելուց հետո կապում են ու առաջանում է մարդումոտ Պորտը։ Նույն ժողովրդը թեմա Պորտին նմանություն տալով, թե նրան նշանակությունից ելնելով, այս քարին անվանել են Պորտակար, որովհետև մեր տարիքավոր մարդկանցից, մեր պատմությունով, մեր ժողովրդական բանալիության Պորտակարը հայտնի է ոչ միայն իր Պորտի տեսքով, այլև ինքը ունեցել է բուժական նշանակություն։ Նախկիններում, երբ որ մոտակա գյուղերում եւ ընդհանրապես այս տարածաշրջանում եղել են ճբեր ընտանիքներ, այդ մասնագիտությանը տիրապետող կին կար, որը հեքիմական բուժումներ էր անում, այդ կնոջ ուղեկցությամբ ճբեր կանայք բարձացին այստեղ, հենվելով Պորտակարին իրանց Պորտով, կատարեն տարբեր շարժումներ ու դրանից հետ իրանք հղացել են։ Քանի որ ես մասնագիտության բժիշկ եմ, ինքը բժիշկ գինեկոլոգ, իմ կարծիքով ինքը այդ ժամանակ իրոք իր այդ բացատրությունն ունի, որ հնարավոր է, որ ներսում ես ներվորովայնային, հենվելով դրան ներվորովայնային ճնշումն է բարձրացել, դարել է փաստորեն կատարել է մասաժի դեր ներքին օրգանների, այդում արքանդի եթե կպումներ են եղել, անանցելություն ա եղել փողերի կամ ձվարաների ստիմուլացիա եղել, թե հոգեկան են հավատը, որ դրանից հետո կհղիան, որ Պորտ, երեխա, Պորտալար, թե դրանից հետո, փաստորեն մարդիկ դրանից հետո հղիացել են ու իրանք հավատով հուսա դարել է, ասենք, այդ հին ժամանակներում որպես չբերների հուսատեր։ Թեվի ճանապարհին մենք կանգ առանք մարդու ձեռով ստեղծված այս հզոր կոթողի մոտ, որի պատմությունը հետևյալն է։ Ինչպես պատմում են տեղաբնակները, հին ժամանակներում այս ճանապարհով անցնում է հայկական հարսանիքի իդլերի մասնակիցներով ու նրանց վրա հարձակում են թուրքերը, որպեսզի առևանգեն հարսին։ Հավհին փորձելով պաշտպանել իր արմեղությունը, վազում է այս տարածքով, որպեսզի նետվի անդունդը, ինքնասպան լինի, որ չընկնի իրանց ձեռը։ Բայց ուրեմն թրեչքի պահին նրա շրջազգեստը բացում է, խաղալով ներկայումս հայտնի պարաշուտի դեր, Աստծու օգնությամբ նա վայրեժք է կատարում բարեհաճող առանց վնասվելու և փրկում է հայու կյանքը։ Եվ ի պատիվ մեր խիզախ այս հարսնացուի և ընդհանրապես հայ կանանց կառուցվել է այս համալիրը, որտեղ ամեն անգամ այցելելուց, մտածելով այս դեպքի մասին, այս անդունդին նայելով,
պատկերացնում ես, թե մեր կանայք ինչպիսի, ինչպիսի արի և քաջարի կանայք են։ Հարսնակարից հետո մենք եղանք Տաթևի բանկում, Տաթևի բանկից հետո ոտքով թողեցինք մեր հետևում Տաթևի Տաթև գյուղը, միջև այս տարածքը Սիսիանից միջև մեր գտնելու վայրը 60 կիլոմետր է, ուրեմն միջև հիմա մենք միջև Տաթևի բանկ եկանք ավտոմեքենայով, Տաթևի բանկից մի ժամ գտնվեցինք Տաթև բանկում, ընդհանուր Սիսիանից միջև ստեգալը մենք ծախսել ենք 3 ժամ, Այժմ մենք ոտքով բարձանում ենք սարերով, անտառներով դեպի Սիսիան, Սիսիանի Լծեն գյուղը։ Ճանապարհին ընթացքում էլի շարունակենք այդ ամեն ինչ։ Մենք ծախով ենք ապրում, աճում։ Արդեն կես ժամ ոտքով գյուղից քայլում ենք, այս բարձանում ենք դեպի լեռներ, պարզերում ենք, մեր բախտից շատ շոգ է, քամի չկա, հենց առաջին բարձանում ենք վերև, դեպի լեռները, Արդեն 1 ժամ է Տաթև գյուղից Անտառամիջյանից ճանապարհով բարձանում ենք դեպի լեռները։ Հավանաբար այս ձեռնանցքով մենք թեքվենք ձախ դեպի այդ սարերի հյուսիսային լանջը։ Ուզում եմ ասել, որ նորից, որ մեր բախտից շատ շոգ է, քամի չկա, շատ քրտնում եք, այնպես որ հետները պետք է շատ հեղուկներ վերցնեք։ Ուտենց, առաջը մի տեղ ենք հանգստացել, բայց եթե սենց գնա, դեռևս երևի մի 4-5 ժամ պիտի ճանապարհ գնանք, նենց որ նախորոք պետք է այդ մասին մտածվի, մանրամասն ձևով։
մեծամեծ տեղը դա։ Որպես նշան էլի չարաշք չարաշք։ Արդեն 1 ժամ 20 րոպե մենք գյուղից բարձանում ենք Սառնի վեր։ Նորից եմ ասում եղանակ շոգա շատ քրտնում ենք։ Ես որ մասնակցության բժիշկ եմ, ասեմ լավ կլինի որ այս ճանապարհով գնալով լավ կլինի նախորդ բժշկի մոտ ստուգվեն, եթե սիրտանոթային սիստեմի պրոբլեմներ ունեն, հարցնեն իրանք կարան այսքան ճանապարհը գնան մեկ, եւ եթե գնալու ենք որը առաջ օգնության դեղորակ վերցնեն հետները։ Այդ ձևի Ну եթե չենք հաշվում բնությունը հաճելիա օդը լավ այս արբագների ձայնա այս սիրուն ծաղկներն են ցավոք սրտի ծաղկների բուրավետ հոտը հնար չի հնարավոր չի ձայնագրել բայց պատկերացնեք որ այս բոլորը լրիվ լրացնում են այն ֆիզիկական ծանրաբեռնվածությունը որը իհարկե ցանկալի է որ մեզ քաղաքներից հետո որտեղ մարդիկ սովորեն նստակյաց կյանքի ու տարբամիջ գոնե մի անգամ ցենց անցնեն էլի Ցանկանում ձեզ առողջություն բարի ճանապարհ։ Արդեն 1 ժամ 40 րոպե է ինչ բարձանում ենք այս թեք ճանապարհով, փաստորեն այս թեք ճանապարհը Մեր կարծիքով հենց այն մետաքսի ճանապարհն է, որ Չինաստանից մետաքսը տարել են դեպի Եվրոպա, որտեղ ամենակարճ ու ապահով ճանապարհն է, այս ճանապարհը իր դարերով օգտագործվել է։ Ամենադեպս մեր համար մի քիչ բարդ է, որ առաջ անգամ ենք, բայց փաստորեն անասունները ամեն օր ներքև ֆերմայից է բարձանում են ոտով։ Եղանակ արդեն հովա, լավ քամիա սարերի վրա, ցուրտա, արդեն եղանակը ցրտեց։ Նույնիսկ հաճելի, արդեն հեշտանում է քայլելը։ Որ գիտենք նրանից դու լավ անելու ճանապարհը, արդեն հոգեբանորեն ենք փոխում։ Հաճույքն առաջացավ, երբ որ Տաթևից մի ժամ 50 րոպե ոտով քալելով էս թեքությունով հասանք Լեռնանցկա։ Նո, ասե հաղթանակի sense մի զգացմունքա, մի բան, որ դու կարացար այս բնության մեր համար դժվար էս պայմաններում, կոնկրետ ինձ համար այս թեքությունով բարձրանալ։ Ոնց որ մեջդ մի բան մի ուրիշ ձևի դարավ էլի, որ դերևս առողջ ես, դերևս երիտասարդ ես, կարում ես քայլես էլի առանց մեքենայի, առանց որևէ տեխնիկայի։ Նու այս տարածքից պարզ երևում է, մենք այս ճանապարհով կշարժվենք դեպի Լծեն, երևում է արդեն Սիսիանի տարածքը, ներքևում Շամբի լիճնա, Շամբի հետ, վերևում Վաղատնի գյուղնա, աջի վրա Իշխանասարնա, ձախի վրա Սարեր արանքում երևում է Ուխտասարը, նու ներքևում էլ մենք գնալու ենք Որոտանի գիրնա, որտեղ հոսում է Որոտան գետը, էլի անտառների մեջով գնալու ենք դեպի Լծեն գյուղ։ Thank you.
ինչպես երևում է, վայրեշկի ճանապարհը, վայրեշկ ենք հիշում դեպի ներքև, էլ չենք բարձրանում, համատաբար ավելի հեշտ է քայլելը, այն առումով նաև, որ արդեն խորացել ենք անտառի մեջ, արդեն 4 ժամ է ճանապարհ են գալի, իհարկե ճանապարհը մի 15 րոպե, մի թեթև, այնպես հասկերանք, եթե մի թեթև հանգստացանք, ճանապարհին նաև հավաքել ենք, ձեղաբույսեր ենք հավաքել, այնպես հետո թե կխմենք հիշենք էլ էս պահերը, դե մեզ բարի ճանապարհ, 4 ժամ է գալիս ենք, 3-2 ժամ էլ հրա կգնանք. Ճանապարհին բազմաթիվ տենց փաստեր կային, որ անտառում կենթաններ կան, ու արջեր, վարի խոզեր, գայլեր, ու բնականա, որ կարող պատահական մարդ հանդիպի դրանց, փաստորեն այս քարը արջնաշրջ է, որպեսի մրջուններին ուտի, այդ պատճառով էլ ցանկալիա, որ եթե մեծ խմբեր են գնում, իրանց ուղեկցորդը նաև որսորդությունից ու բնությունից գաղափար ունենեն, որպեսի ինչ-որ ձևով հանդիպելուց, ինչ-որ ձևով պաշտպանվեն, կամ ես քայլեր ձեռնարկեն, որպեսզի մարդկանց վնաս չպատճառի։ Մենք գտնում ենք բնության այս հիասքանչ վայրում, որտեղ լսում արվագի ձայնը, ցանկալի է իմանալ, որ այս բույսը, որ կա, այս բույսը հայերեն քեղ, ռուսերեն բարշևիկ, եթե իր հետ դուք շփվեք ձեռքով կամ ձեր դեմքը կպնի ջուր խմելուց, ինքը քիմիական ահավոր այրվածներ առաջացնում, ցանկալիա որ իր հետ չշփվեք։ Bunu nasıl yapacağım?
կենթանի կերնել են մարդիկ։ Թեև գյուղից ոդկով սարերով անտառներով կուսական անտառներով դեպի Լծեն գյուղը ուրեմն մոտորապես 16 կիլոմետր է մեր ճանապարհի երկարությունը մենք այն ոդկով անցանք իհարկե հանգստանալով տեղաբույսեր հավաքելով բնությանը նայելով այն տևեց մոտ 6 ժամ ամբողջ ճանապարհի ընթացքում հեռախոսակապը կար շատ հաճելի տպավորություն է ստացանք Ցանկանում ենք ովքեր այս ճանապարհով կանցնեն մեծ տպավորություն ստանան ամբորցանք հասնեն իրենց ընտանիքներին Արտան Զորավար պատմամշակութային հուշարձանին, որ ուրեմն գտնվում է Անգյակոտ գյուղի հարևանությամբ, ու ամեն տարի հուլիսի նախավերջի կիրակի օրը եւ տեղաբնակները եւ Հայաստանում գտնվող այն մարդիկ, ովքեր գիտեն հուշարձանի մասին, ներկա են լինում այստեղ կատարող ծիսակատարությանը։ Ինչպես հայտնի է, 301 թվականին
հայրը քրիստոնեություն ընդունելուց հետո մի որոշ ժամանակ հետո առաջանում է պրոբլեմ Պարսկաստանի հետ, այն առումը, որ հայրը քրիստոնեությունից հետ կանգնեն։ Ավարայի ճակատամարտն է տեղնում 451 թվականին Տղմուտ գետի ափին։ Եվ լրիվ հայրը գիտեն աշխարհի, որ զորավարը Վարդան Մամիկոնյան էր։ Մամիկոնյանի գլխավորությամբ հայրը այդ ճակատամարտում պաշտպանեցին մեր այսօրվա կրոնը, քրիստոնեական կրոնը, որը առաջի պետություն աշխարհում ընդունել էր։ Այդ մարտում ինքը վիրավոր լինելով, ըստ լեգենդի, տեղաբնակների լեգենդի, վիրավոր է լինում, տեղափոխում են դեպի Հայաստան պետության խորքերը, բայց ճանապարհին ցավոք ծրտի նա մահանում է Անգյակոտում, և նրա շիրիմի կառուցում է այս ուրեմն պատմամշակութային գոթողը, ու ժողովուրդը իր հարգանքի տուրքը ամեն տարի այսօրը մատուցում է, ոչ մի Սուրբ Վարդանի օր մատաղ են անում, ժողովրդի համար ցնցություն է, վերապրման մի պրոցես է, որ այդքան դարեր շարունակ մենք կռիվ ենք տալի մեր ճշնամիների դեմ, որպեսզի մեր պետությունը կայանա։ Մենք կմոտիկանանք, կմոտենանք ուրեմն ծիսակատարության ավելի մոտիկից կծանոթանանք, թե ինչա կատարում։ Անգյակոտ գյուղի հիսուսում գտնվող խաշքարների պուրակում, որի անունը դրել է ժողովուրդ խաշքարների պուրակ։ Հնագույն այս խաշքարները մեր կրոնի վկայությունն են, մեր կրոնի սիմվոլիկան են, որոն աշխարհն է մեզ ճանաչում, որը շատ մարդկանց ձգում է դեպի Հայաստան։ Ուշադրության արժանի այն փաստը, որ խաշքարերի վրա ոչ միայն քրիստոնեական, այլ կան բազմաթիվ սիմվոլիկաներ, բազմաթիվ նշաններ, որոնք հազարամյակներ առաջ են կատարվել։ Ուրեմն դա խոսում է, որ այն մասին, որ հին հայերը շատ զարգացած են եղել, շատ ինֆորմացված են եղել, այսքան խտությամ դրված խաշքարեր Հայաստանում գուցե միակ պահպանված վայրը գուցե նաև սա է, որով մենք պարտական ենք տեղաբնակներին։
Տարածքը գտնվում է Անգյակոտ գյուղից 15 կիլոմետր դեպի արևելք Որոտան գետի հունի վրա։ Հին ժամանակներում այստեղ եղել է հայկական բնակատեղի, որը այժմ չկա։ Ըստ ավանդույթի գյուղի այգիները ջրելու համար ամեն տարի գյուղացիները գյուղի ամենասիրուն աշխան զոհաբերել են առուտին, որի գլուխը դուք տեսնում եք, առուտին, որը ջուր է բաց թողել գարնանը եւ ամռան ամիսներին։ Դեպքերից մեկի ժամանակ այդ աղջիկին, աղջիկներից մեկին, որ զոհաբերում են, առուտը սիրարում աղջիկը վրա, ասում է, այդ ես քո ցանկությունները կատարեմ, էլի, սա ասում է հիվանդ մայրն եմ, գնամ այգիները կջրեմ, հետ կվերադառնամ, սակայն աղջիկը բնականա հետ չի վերադառնում, առուտը խորը վշտից քարանում է եւ ի նշան իր սիրո սիրտը վերածում է այս քարեկույտի, որ այս աղջիկը հերվեստենա, որ ինքը իրոք իրան սիրում է, I love you, ես վարանտով էլ ես քեզ սիրում եմ։ Ու բայց ուրեմն առույցը միևնույն է, քարացած վիճակում էլ ամեն տարի մինչ օրս գարնանը ինքը ջուրը հոսում է։ Եվ ժողովուրդը առույցի նկատմամբ նույնիսկ բարի ձևով է խոսում, որ առույցը փաստորեն ավելի մարդկային եղավ, քան այդ աղջիկը, որ խաթել։ Thank you.
Դե տղեր ջան, ոտներս խերով էս սուրբ վայրը, էս հրաշտերը բնության։ Եկեք էս բաժակով խմենք այն մարդկանց կենացը, ովքեր ստեղ ապրել են, ովքեր ժառապատկերներ ստեղծել են, այն մարդկանց կենացը, ովքեր դարերով եկել են, ովքեր պիտի գան ու գնան։ Ցանկանում ենք ով գա ստեղ իր սրտի ուզածը կատարվի, անփորձան քնի, առողջությունը վերականգնված։ Եթե արվեստի գործի չա, մի լրիվ ուրիշ ընտոյս միազմով գնա գործանա, եթե ինչ-որ ուրիշ բնակավարի է, եսի միջա գնա իրա գործում կատարի ամենա հզոր գործերը։ Ոչում կանգրետնի ես մարդկանց կենաց, որ ես լայ բանա ստեղցել են, որ մենք գանք։ Գտնենք Ուխտասարում, որը ոչ միայն հայտնի Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Ուխտասարը ուրեմն գտնում է Սյուսիսից դեպի հյուսիս, բարձրադիր սարերի կրկում, 3200 մետր բարձության վրա։ Ուրեմն տեղանքը հայտնի դառնում, որ հազարամյակներ առաջ հավանաբար այստեղ բնակվել են մարդիկ, որոնք ուրեմն ժառապատկերների վրա այն ժամանակ չեղի հոսանք, չեղի կոմպյուտերի չեղի գիրը գրականություն, թողել են ինֆորմացիա, հենց այնպես չեն նկարը իրանք, թողել են ինֆորմացիա հետագա սերունդների համար։ Այսինքն այդ մարդիկ, որ արել են դա, կամ գուցե ստե ապրողները չեն արել, գուցե այդ մարդկանց, ովքեր բերել են կա, ենթադրենք Դարվինի տեսչունով, չէ, այլ այս մարդկանց, երբ որ եղել է համաշխարհային ջրհեղեղ, մենակ սարերի գագաթներ են ազատ եղել, այլ մուրակից մարդկանց բնակեցրել են այստեղ, մարդկանց կենթաներին ու ասենք բերողները այդ ինֆորմացիան արել են, որովհետև այսօրվա պայմաններում այսենց գործիքներ, որ հազարամյակներ առաջ, որ կարային ժառերի վրա նկարեին, ուղղակի չկան։ Նշանակում է, ինչ-որ մեկն է նկարագրել իրանց կյանքը, որպեսզի մենք իմանանք ինչ ա եղել։ Փաստորեն այդ բազմաթիվ ասեցինք, որ կան բորսի տեսարաններ, կան այծեր, կան հովազներ, կան կայծակ օձեր, կան արևի նշաններ, կան բազմաթիվ։ Ուրեմն մեր կարծիքով ուշադրության արժանի հետևյալ ժառապատկերը, որտեղ նկարված է, փորագրված է ժառապատկեր, որը մեր կարծիքով եթե կին է, կնոջ նկարագրություն է, որովհետև այստեղ երևում է իր կրծքերն է երևում, կոնքն է երևում, ու ասենք մատերը արված են շատ մեծ ճշտությամբ։ Մի նկարի վրա օրինակ ստե երևում է, որ նմանա շատ ոչ թե 5 մատ, այլ 6 մատի անման, այլ 6 մատի։ Մեր կարծիքով ուրեմն եղել է մատրիարխատ, մայրապաշտություն եղել, մորը շատ են այդ շատ են երկպագել, դրա համար մորը առանձնակի մանրամասնությամբ նկարագրված, որտեղ տղամարդիկ ուղղակի ուրիշ տեղերում նկարագրված չի, մատերը նկարագրված չի, ոչ մի բան, տղամարդ ուղղակի տարբերում է իր տղամարդ օրգանը, որ տղամարդը մնացած մանրամասնությունը այդքան նկարագրված չի, ու ասենք կանացի սենց նկար ընդամենը մի քանի հատ են, բայց եղածների մեջ սա է ամենա ուշադրության արժանը։
Մենք այժմ գտնվում ենք մի ժառապատկերի մոտ, որտեղ կան իհարկե կենդանիների ժառապատկերներ, բայց մեր ուշադրությունը գրավեց եզները լծած գութանը, որի հետևում մարդը իր արորով հողը հերկում է։ Այստեղ մի անգամից հարց կարող առաջանա, պարադոքս, եթե հազարամյակներ առաջ մարդիկ եղել են, ոնց եղավ, որ մի անգամից արորներ եղավ։ Մեր կարծիքով այս ժառապատկերները ոնց որ գրադարաններ են, գրքերի գրադարան, որոնք տարբեր ժամանակներում ամեն ժամանակին ուրեմն համապատասխան ինֆորմացիան թողվել է։ Գուցե ասենք սկզբում այդ կենդանիների նկարներն են եղել, հետագայում արդեն մարդիկ որ զբաղվել են այս բանով, հողագործությունով նաև էս էլ են ավելացրել, ոչ թե միաժամանակ հենց միանգամից զբաղվել են հողագործությամբ, գուցե նաև այս վերջում, որ սա ոչ թե մի օրում ստեղծվեց ամուր ժառապատկերները, այլ դա գրադարանա, ոնց որ գրքեր է, մի օր այս գիրքը գրան 10 տարի հետո, այս գիրքը գրան, շատ հավանական է նաև այս տեսությունը, որ երբեմն կարող է ժառապատկերներում ասենք շրջելու և նայելուս այս տարածքում պատահին այնպես բաներ, որ ասենք ժամանակաշրջանները չբռնեն։ Մեր կարծիքով այս վերսիան է։ Ձեր տալով է ժառապատկերներին զգալով հղկվածությունը, ես ուզում եմ կրկնել նորից այն միտքը, ինչ որ ես ասել եմ Տիգրան Աձորում, որ ժառապատկերները արվել են ոչ թե բնական քարի վրա, այլ նախորոք ինչ որ մի գործիքով հղկվել են, որովհետև և հղկվածության ճանը, և այն պահը, որ ասեմ մամուխ չի աճում, մեր կարծիքով խոսում այդ մասին։ Ես ժառապատկերը նրանով իմ կարծիքով ուշադրության արժանի, որովհետև սովային կենդանի է, խզգետնակերպ, ընդեք կրիա է, նու, սա կարելի ասել, և որպես օձ, և որպես կայծակոցեր, և որ ասենք երկրագունդը ստեղծելու պահին աղի, անցած շատ կայծակներ աղի և այլ տարբեր։ Եթե մտածենք այս բարձունքում սովային կենդանիները ինչ գործ ունեն, ուրեմն ամենայն հավանականությամբ շրջապատում եղել է ջուր աղի, ջրային տարածքներ աղի մեզ բարձության վրա և դրա համար էլ նկարվել են։ Այս ժառապատկերը մեր ուշադրությունը գրավեց այն պատկերի առումը, որ նայում ենք կողքից, ինքը շատ նմանա, ինքը իհարկե կենդանի չի, շատ նմանա խաչի, հատկապես եսիմ ավելի շատ նմանա ոնց որ գերմանական սվաստիկայի, որին մենք գիտենք, որ գերմանացիները ման են գալի Հիմալայներում, Տիբեթում, բայց փաստորեն գուցե շփոթել են կամ գուցե ընդել կամ մեր մոտ էլ կա, մեր կարծիքով նման է գերմանական սվաստիկա։ Ժառապատկերի վրա նկարված է մեզ անհայտ մի կենդանու ես գլուխնա հետաքիր, ու սա բնականա, որ սա երեխանա, սա մարդնա, որի ձերքերին գտում են կամ որսած որսը, կամ էլ ոնց որ ձուկնի, երկու ձեռով բռնած
տանը, շատ նման է այդ պահին։ Այս մարդը նետով խոցում է այցին։ Ստե այս կենթանիները սրանք, սրանք վայրի կենթանիներ չեն, ավելի շատ նման է, որ այս մի որսորդի շներն են, որտեղ այս նրա տակ ընկած արդեն սատկած կենթանին։ Բացի դրանից, ինչ որ այս որսորդի ձեռքին ինչ որ մի անհասկանալի գործիք է, որի սլաքը դեպի ներքև է դառած։ Ինչպես ասեցի, այդ Ուխտասարից մենք ենք վերադառնում Հակառակ ուղությամբ, որ ասում եք Քարեգետի հարևանությամբ։ Եվ Քարեգետի հարևանությամբ գտնվող մեծ ժառերի վրա մենք էլի տեսնում ենք բազմաթիվ ժառապատկերներ, կենդանիների տեսքով, մորսի պատկերներով, անհասկանալի պատկերներով։ Սարից դեպի հյուսիս գտնվող տարածքում, որտեղից արդեն սկսում է Արցախի ինքնավար անկախ հանրապետությունը։ Մենք ինչ ենք եկել այս տարածքը, այն առումը, որ նախ հիանալի բնություն է։ Մյուս կողմից Արցախի սկիզբ է առնում Քարեգետը, որը վերջանում է Սիսիանի տարածաշրջանում Սառնակունք Ծղուկ գյուղերի այդ մեջտեղում։ Նրա երկարությունը ես տարբեր հաշվարկների մոտ 60-70 կիլոմետր է։ Քարեգետի տարածքը մոտ 40 հեկտար է, նեղ հատվածում 500 մետր է, լայն հատվածում մինչև 5 կիլոմետր։ Ուրեմն տարբեր մեծության քարեր են, ամենափոքրից վերջացած մինչև մեքենայի մեծության եւ ավելի մեծ քարեր են։ Ուրեմն այդ քարերի մեջ բնակվում են տարբեր կենդանիներ, գազաններ։ Ուրեմն անցանելի այդ հատվածում մեքենայով անցանալի ոչ մի տարած չկա։ Քարեգետի երկում գտնվում են արդեն իսկական ջրերի բազմաթիվ լճակներ են գտնվում, որտեղ ուրեմն ամռան ամիսներին տաք երկնեից թռչունները գալիս են բազմանում եւ հետ են վերադառնում դեպի իրենց հայրենի։ թվականին Տոլորսի ջրամբարի տակ մնացած 19-րդ դարի կառույց Սուրբ Հրբիսի մեծ եկեղեցին է։ Այն այսօր էլ կանգուն է եւ ժամանակ առ ժամանակ երևում է, երբ իջնում է ջրամբարի ջրի մակարդակը։ Գտնվում ենք Սիսիան քաղաքից դեպի հարավ ուղությամբ գտնվող Բնունից գյուղում, որը հին ժամանակներում կոչվել է Բնունիք։ Սիսիան քաղաքից գտնվում է 12 կիլոմետր հեռավորության վրա, մեքենայով մոտ 40-45 րոպեվա ճանապարհ։
յուղը պատմության մեջ մեծ դեր է խաղացել։ Ուշադրության արժանի այն հետքը պատմության, որ մենք մեր աչքի դեմ ենք։ Սա Իշխան Օրբելի մահարձանն է, որը մահացել է 13-րդ դարում։ Ու ի պատիվ մեծ իշխանի, որը կարևոր դեր է խաղացել այս տարածաշրջանի ժողովուրդների համար, կանգնացվել է այս հուշակոթով։ Այսօրվա նպատակը թանահատի եկեղեցին գնալն է։ Մենք եկանք բնունիստով, տեսանք Իշխան Օրբելի մահարձանը, բայց Սիսիան հետ դառնալու փոխարեն դաշտամիջյան ճանապարհներով բարձրացանք այս բլրի վրա, որը սահմանակից է Զորում գտնվող գյուղերի հետ։ Աշոտավան գյուղն է, Թասի գյուղը։ Մենք ավելոր շրջան չենք գործում, միանգամից կարճ ճանապարհով գիշնենք ու կբարձրանանք գիշնենք հարավ, որտեղ գտնվում է այդ Թանաթի եկեղեցին։ Դիմացում գտնվում է Աղոթարան սարը, Սիսիանի ժողովրդի կողմից Աղոթարան սարն է, ուղղված սար։ Գիշնում ենք ներքև ճանապարհ։ Դասակաբերդը գտնվում է Հացավան գյուղի հյուսիսային կողմում և զբաղեցում է 5.35 հեկտար տարածություն։ Ըստ պատմական աղբյուրների, ամրոցը 5-րդ դարում հավանաբար հիմնադրել է հայոց մարզպան Վասակ Սյունին։ Ըստ պատմիչ Աբստամները այստեղ գտնվող պարսկական կայազորը ոչնչացրել են ավարերի ճակատամարտից առաջ։
մենք հասանք այսօրվա մեր վերջնական նպատակին, այսինքն մենք աչելեցինք ցանահատի վանքը, կամ ինչպես ժողովուրդն է ասում, կարմիր վանքը, որը փաստորեն բնունիսից միջև այստեղ տևեց մի ժամ 20 րոպե։ Իսկ Սիսիանից դուրս գալուց մոտ 2 ժամ ու կես վատ ճանապարհ, այսինքն երկար ճանապարհով։ Ցանահատի վանքը կառուցվել է 4-ից 5-րդ, 4-րդ կամ 5-րդ դարում, 4-րդ 5-րդ այդ ճանվակ ընթացքում ոչ տեղական քարիչ, կարմիր տուֆից, որը Սիսիանում հազվագյուտ քարա, բազմաթիվ վանքի շրջապատում կան բազմաթիվ վիշապաքարեր, ես որոշ գիտնականների այդ վիշապաքարերից եւ պատմության մասնագետների կարծիքով այստեղում հեթանոսական ժանվակաշրջանում եղել է Անահիտ Աստվածուհու Մեհան, որի տեղում էլ կառուցվել է վանքը։ Վանքը ժամանակին ունեցել է մեծ ազդեցություն հայ ժողովրդի պատմության մեջ, սակայն երկրաշարժից կործանվել է, այսպես փլվել է, ու հիմա այս վիճակն է, բայց միևնույն է, բազմաթիվ մարդիկ են աճելում, ուխտավորներ են աճելում, ու այս տեղացիների եւ սիսիանցիների համար մատավարտեր։ Ինչպես պատմում էր իմ հայրական տատս, Աստղիկ տատիկը, իր նախինները բնակվել են այս գյուղում, որը առաջներում կոչվել է Կալաջեղ, բայց հետագայում հայրը անվանել են Ժայռապարիսպ։ Ուրեմն այդ դեպքը, որ տատիկս պատմում է, իրական դեպք է։ Իր հայրը լինում է ծնողների միակ զավակն, անում անվանում է Ֆրանգյուլ։ Տատիկիս մայրն է պատմել, թամամ տատիկը, որ Ֆրանգյուլը երբ որ
ամուսնանում է երկար տարիներ երեխա չի ունենում։ Ուրեմն երազին Ֆրանգյուլը պապիկը տենում է, որ մի հատ սպիտակ միրուքով սուրբ մարդ եկավ, իրան ասում է, «Էս եկեղեցու հայաթում կգնաս ձեր գառների մեջի ամենամեծ խոյը մատաղ կանես»։ Ուրեմն բերում եմ, այստեղ մատաղ են անում։ Մատաղ անելու պահին առանց կանչելու շրջակա գյուղերից գալիս էին 7 հատ փոքր երեխա։ Այս վայրը ու մեկ էլ մի հատ կինա գալի, որը այս տարածքում պայծառատես կիներ էլի, բախտագուշակ, անունը Աստղիկ այդ կնոջ։ Աստիկը մոտի կանում առանց հարցնելու, բազուկը մերկացնում է, ձեռը մտնում է երրացող մատաղի մեջ, խաչանում, ասում է, «Ձեր մատաղը Աստված ընդունես, կկատարվի»։ Դրանից հետո Ֆրանգյուլենց ընտանիքը, որ անպտություն էր, Ֆրանգյուլին ծնվում է 7 տղա, մի աղջիկ, այդ աղջիկը լինում է իմ Աստղիկ տատիկը։ Այսինքն սա իրական դեպք է, բայց համենայն դեպս գիշերվա այդ երազը, եկեղեցին, այս 7 գյուղերի երեխեքը, 7 տղեքի, համենայն դեպս ինչ որ մի ձևի մենք Աստծո հետ կապված ենք, հիմա էլ ներկայումս էլ 100 տարի առաջ ենք կապել, հիմա էլ ենք կապված, դրա համար պարտավոր ենք, ընդունենք, պաշտենք, հավատանք։ Ջուղի գյուղատեղիում է գտնվում ժայռերի մեջ տեղակայված այս սրբավայրը։ Վաղ քրիստոնեական շրջանում մարդիկ ապավինելով Աստծուն իրենց համար սրբավայրեր և աղոթատեղիներ են կառուցել ժայռերի մեջ, երբեմն նաև թաքուն և աչքի չընկնող տեղերում, ինչպիսին այս փոքրիկ սրբատեղին է։